քննարկում ենք հարց համար 3-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի օգոստոսի 12-ի 13-24-ն որոշման մեջ լրացում կատարելու մասին հարցը։ Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան, համեցեք պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի քաղաքացիներ։ Այս որոշմամբ մենք ևս մեկ նախադրյալ ենք ստեղծում լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտի զարգացման համար Հայաստանի Հանրապետությունում։ Նախ պարզաբանեմ, թե ինչ է ասել լիազորված տնտեսական օպերատոր։ Դա հատուկ կարգավիճակ է, որը մաքսային մարմնի կողմից տրվում է տնտեսվարող սուբյեկտին, եթե այդ սուբյեկտը նվազ ռիսկայնություն է ներկայացնում մաքսային իրավախախտումների տեսանկյունից, և այդ կարգավիճակը հնարավորություն է տալիս տնտեսվարողին օգտվել մի շարք մաքսային պարզեցված ընթացակարգերից։ Եթե ավելի պարզ ձևակերպեմ, փուլ առ փուլ տնտեսվարող սուբյեկտը դառնում է ինքը իր մաքսային տեսուչը, և մաքսային մարմնի հետ հարաբերությունները հասնում է մինիմումի։ Կոնկրետ այս փուլում մենք պատրաստ ենք հետևյալ պարզեցված ընթացակարգերը դրամադրել տնտեսվարողին. Նախ արտահերթ սպասարկում, ինչը նշանակում է, որ սահմանային անցման կետերում հերթերը կիրառելի չեն լինելու լիազորված տնտեսական օպերատորի կարգավիճակ ունեցող սուբյեկտի մասով. Երկրորդը, իրենք չեն օգտվելու ժամանակավոր պահպանության պահեստներից, այսինքն սահմանային անցման կետից կարող են միանգամից իրենց ապրանքը տանել և պահպանել իրենց պահեստում։ Ռիսկի պրոֆիլներից շատերը չեն կիրառվելու, այսինքն այն պրոֆիլները, որոնցով մաքսային մարմինը որոշում է կանաչ, կարմիր և դեղին ընթացակարգերը, չեն կիրառվելու այս սուբյեկտների նկատմամբ, և մաքսային մարմինը ապահովելու է մշտական կապ և խորհրդատվություն այս սուբյեկտների համար։ Նշեմ նաև, որ հետագա փուլերում ևս երկու պարզեցված ընթացակարգ պատրաստ ենք ներդնել, որով մաքսային մարմնի հետ կապը իսպար արդեն կբացակայի, տնտեսվարողը ինքը կարող է պլոմբեր կիրառել, այսինքն ներմուծելիս և արտահանելիս ինքն է կիրառում պլոմբը և ինքն է պլոմբը հանում, և երկրորդը կարող է սահմանային անցման կետից բաց թողումը կատարվի հայտարարագիրը հետագայում ներկայացնելու և մաքսային վճարները հետագայում կատարելու պայմանով։ Այս մասով ևս պատրաստ ենք, թվային լուծումը արդեն պատրաստ է, և ցանկացած պահին խորհրդակցելով նաև տնտեսվարող սուբյեկտների հետ և նայելով, թե ինչ արդյունք ունենք առաջի փուլով, կներդնենք նաև այս երկու կառուցակարգերը։ Իսկ բուն որոշումը վերաբերում է նրան, որ ևս մեկ խոչընդոտ վերացնում ենք, լիազորված տնտեսական օպերատորի համար անպայման է, որ ունենա օրինապահարկ վճարողի կարգավիճակ, բայց մեր դիտարկումները ցույց է տալիս, որ օրինապահի համար սահմանված պայմանը, որ չպետք է ունենա լրացուցիչ հարկային պարտավորություն առաջադրված 1 միլիոն դրամից ավելի, այդքան էլ չի նպաստում այս ինստիտուտի զարգացմանը, և մենք այս պայմանը փոխում ենք, որ և թողնում ենք միայն մեկ պայման, որ ԱՀ-ի բազայի 0.05%-ը գերազանցող լրացուցիչ հարկային պարտավորություն չունենա։ Այսինքն ևս մեկ խոչընդոտ ենք վերացնում, որպեսզի այս ինստիտուտը զարգանա, նշեմ, որ Հայաստանում դեռ ոչ մի լիազորված տնտեսական օպերատոր չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մենք շատ վաղուց ենք քննարկել և Հայաստանում ընդհանրապես միշտ էլ քննարկվել է մաքսային ընթացակարգերը հնարավորինս հեշտացնելու, հնարավորինս պարզեցնելու հարցը, և մաքսային պրոցեսները ավանդաբար համարվել են տնտեսական գործունեությանը կամ ավելի ճիշտ մաքսային ընթացակարգերի չարաշահումը և դրան հարակից առաջացող կոռուպցիոն ռիսկերը համարվել են տնտեսական բնականոն գործունեությանը խոչընդոտող գործոններ։ Այս ընթացքում այս տարիներին մենք իհարկե շատ լուրջ ուշադրություն ենք դարձրել մաքսային ընթացակարգերի պարզեցմանը, մաքսային ծառայողների բարևարկության մակարդակի բարձրացմանը, պահանջների խստացմանը, փորձել ենք այնպես անել, որ կոռուպցիան արմատախիլ անենք մաքսային համակարգից, իհարկե դա ոչ ամենօր և ոչ ամենօր է հաջողվել, դրա վկայությունն է այն, որ այսօր էլ մենք ունենք բոլորովին վերջերս բացահայտված գործեր, ընդ որում պիտի արձանագրեմ, որ այդ գործերը, այդ դեպքերը բացահայտվում են ինչպես պետական եկամուտների կոմիտեի
ներքին անվտանգության ծառայությունների եւ հենց պետական եկամուտների այնպես էլ այլ մարմինների կողմից, բայց ընդհանուր առմամբ մենք նաեւ ռազմավարություն ենք մշակել, որ պետք է մաքսային ընթացակարգերը հնարավորինս պարզեցվեն։ Այս որոշումը շատ կարեւոր է հետեւյալ տրամաբանությամբ։ Դուք գիտեք, այսինքն հակնհայտ է, որ ընկերությունները ունեն հետագից եւ ունեն պատմություն։ Եվ մանավանդ հիմա, երբ որ մենք թվայնացման գործիքները շատացնում ենք, մեզ համար եւ պետական եկամուտների կոմիտեի համար ավելի հեշտ է գնահատել ընկերության պատմությունը եւ պայմանական ասած ընկերության բարեվարկությունը, եւ ըստ էության ստացվում է, որ մենք ընկերություններին որոշակի, այսպես ասած, պայմանական, ճիշտ եմ, չէ՞, հասկանում, ռեյտինգ հավաքելու հնարավորություն ենք տալիս, եւ այդ ռեյտինգի որոշակի շեմը հաղթահարած ընկերություններին հնարավորություն ենք տալիս բոլորովին ոչ թե այլ ընթացակարգերով, այլ ավելի պարզեցված աշխատել, ինչպես պարոն Բադասյանը ասեց։ Այսինքն, ձևավորում ենք վստահության մթնոլորտ ընկերության եւ կառավարության միջեւ, պետական եկամուտների կոմիտեի միջև, եւ մենք ասում ենք, որ մենք ահա այս հետագծի պատճառով ձեզ վստահում ենք ավելի շատ, եւ ձեզ հնարավորություն ենք տալիս, որ դուք ինքներդ շատ դեպքերում ձեր մաքսային ընթացակարգերը իրականացնեք առանց ուժեղացված եւ լրացուցիչ ընթացակարգերի, եւ բնականաբար դա կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ այդ վստահությունը խաթարող որևէ դեպք չի արձանագրվի, որը բնականաբար նաեւ այս ընկերությունները դա չի նշանակում, որ ընդհանրապես ոչ մի ուշադրություն չի լինելու։ Ավելին ասեմ, հիմա նաեւ պետական եկամուտների կոմիտեն աշխատում է այն ուղղությամբ, որ ոչ միայն թվայնացման պլատֆորմներով մենք կարողանանք հետևություններ անել ընկերությունների վարքագծերի մասին, այլև ժամանակի հետ մենք պետք է նաև արհեստական բանականությունը որպես գործիք ներդնենք, որպեսզի արհեստական բանականությունը ինքը մեզ հուշի, որ այս ընկերությունը կարծես թե իր մոտ անկանոնություններ կան եւ լրացուցիչ ստուգման եւ լրացուցիչ նայելու անհրաժեշտություն կա, իսկ քանի դեռ նման բան չկա, ես կարծում եմ, այո, որ դա տրամաբանական է եւ ճիշտ, որ մենք պետքա ընկերություններին վստահություն եւ որոշակի վարկանիշ ձեռք բերած ընկերություններին տանք արտոնություն, եւ այս որոշումից հետո ես հույս ունեմ, որ այդ լիազոր, ինչպես ենք անվանում, լիազորված տնտեսական օպերատոր, լիազորված տնտեսական օպերատորներ Հայաստանի Հանրապետությունում կլինեն։ Իսկ պարոն Բադասյան, ինչ ընթացակարգով է այդ որոշումը կայացվելու? Այսինքն, ընկերությունը պետք է դիմի, թե մենք ենք ընկերությանը ասում, դուք այլևս կարող եք, թե երկուսով պլատֆորմում տեսնում ենք, եթե որոշակի ազդակներ կան, այդ նշանակում է, որ ընկերությունը չեմ հաղթահարել է։ Պարոն վարչապետ, ընկերությունը պետք է դիմի, բայց մենք շուրջ 1 տարի արդեն կապի մեջ ենք այն պոտենցիալ տնտեսվարող սուբյեկտների հետ, որոնք կարող են հավակնել ԼՏՕ-ի կարգավիճակին, եւ անձնական գրասենյակի միջոցով ծանուցել ենք, թե ինչ պայմաններին պետք է բավարարեն եւ ինչ փաստաթղթեր պետք է ներկայացնեն, որ այդ կարգավիճակը տա, այնտեղ մի շարք պայմաններ կան, բնականաբար մենք ստուգում ենք, որ մաքսային իրավախախտումների քանակը ստուգենք, որը չգերազանցի օրենքով թույլատրելի չափականակը, պետք է ներկայացնեն նաև ապահովում, եւ այս ընթացքում ապահովագրական ընկերությունների հետ ենք աշխատել, 1 միլիոն եվրոյին համարժեք դրամ է այդ ապահովումը, որը վկայում է դրա մասին, որ եթե ինչ-որ խնդիր առաջանա մաքսատուրքերի վճարման մասով, պետական եկամուտների կոմիտեն ապահովագրված լինի։ Այս բոլոր բավական բարդ ընթացակարգերը պարզեցված կարգով շուրջ 1 տարի քննարկել ենք, այսինքն բոլոր այն սուբյեկտները, որոնք կարող են հավակնել ԼՏՕ-ի կարգավիճակին, իրազեկված են, ինչպես դիմել պետական եկամուտների կոմիտե եւ ստանալ այդ կարգավիճակը, ավելին արդեն դիմումներ էլ ունենք։ Իսկ պետական եկամուտների կոմիտեն որոշումը ինչպես է կայացվում, դուք եք կայացնելու որոշումը, թե սամավաց ընթացակարգով ստուգվում է, եւ այո, տրվում է ԼՏՕ-ի կարգավիճակ։ Եվ բնականաբար այս որոշումից հետո կարծում եմ, որ շատերի մոտ հարց է առաջանալու, իսկ ինչպես ենք մենք կառավարելու չարաշահման ռիսկերը եւ հնարավորությունները։ Նախ ես նկարագրեցի, որ պլոմբերի կիրառումը դա հետագա փուլին ենք թողել, այսինքն երբ որ
ապրանքը սահմանային անցման կետից տնտեսվարողը կտանի իր պահեստ, մաքսային տեսուչն է գնալու և պլոմբը հանելու, և բնականաբար հետ բաստողմային փուլում և ստուգումներ կարող են արվել, տնտեսվարողների հետ դա էլ ենք խոսել, և ինչի ամբողջ պարզեցումները չենք կիրառել, որտեվ շատ տնտեսվարողներ ասել են, որ իրենք իրենց փոխադրողների համար պատասխանատվություն չեն կարող ստանձնել, որ փոխադրող ընկերությունը իրենց բեռը փոխադրելիս չի կարող արգելված կամ մաքսանենք ճանապարհով ապրանք բերել, դե համար այս առաջին փուլում մենք գնացել ենք այն պարզեցված ընթացակարգերը կիրառելով, որը որ այս ռիսկերը մինիմալի է հասցնում։ Երբ որ մենք կտեսնենք, որ նաև փոխադրողի ինստիտուտն է Հայաստանում զարգանում և կամ փոխադրողներ, որտեղ փոխադրողները ևս կարող են ունենալ լտոյի կարգավիճակ, որոնք այս պայմաններին կբավարարեն, այդ մյուս փուլի բարեփոխումներն կանենք և այդ պարզեցված ընթացակարգներն էլ կկիրառենք։ Նաև, քանի որ առիթը ստեղծվել է, խոսեմ նաև այլ պարզեցված ընթացակարգի մասին, որը մենք անցած տարվա սկզբից ենք կիրառել, դա նախնական մաքսային հայտարարագրումն է, և թվերը այստեղ բավական ոգևորող են, որտեղ եթե անցած տարի առաջի կիսամյակում ունեցել ենք 220 հայտարարագիր, ապա արդեն ունենք 2086 այս տարի առաջի կիսամյակում, և այստեղ ևս մտավախություն կար, որ սա կարող է բերել մաքսային իրավախախտումներին, սակայն բոլոր այն դեպքերում, երբ որ մենք ստուգել ենք, որևէ կոպիտ մաքսային իրավախախտում չի եղել, այսինքն պարզեցված ընթացակարգերը ոչ թե բերում են մաքսային իրավախախտումների ավելացման, այլ ընդհակառակը մաքսային մարմինը կարողանում է կենտրոնանալ իր բուն գործառույթների վրա և ստուգել ավելի ռիսկային համարվող տնտեսվարող սուբյեկտների։ Շատ լավ, պարոն Բադասյան, քանի որ առիթ է, կարծում եմ իմաստ ունի, որ մենք նախ մի կողմ թողնենք պարզեցված ընթացակարգը և մի կողմ թողնենք լիազորված տնտեսական օպերատորի պարագան։ Հիմա բեռը բեռնատար եկավ, հասավ մաքսային կետ։ Ինչ գործողություն է ինքը անում։ Մաքսային կետում առաջին փուլը կշերքն է, այսինքն կշրվում է, և անցած տարի մենք նոր համակարգ ենք դրել, կշերքների ինտեգրված ծրագիրը, որով զարգացրել ենք այս համակարգը, և դրանից հետո տարածման հայտարագիր է բացվում, և ըստ ռիսկայնության, եթե կարմիր ուղի է ընտրվում, անցնում է սկանավորում, կներեք, ուղինով անտրում ռիսկերի համակարգը էլեկտրոնային, որը տարբեր չափի ավտոմատ անտրում, այո, և բնականաբար եթե կշերքավարը տեսնի, որ օրինակ 2 տոննայի եւ ավելի տարբերություն է տալի փաստաթղթում նշված եւ փաստացի կշիռը, այդ դեպքում ինքը եւս կողորթի սկանավորման, դրանից հետո բոլոր ընթացակարգերը անցնելուց բացվում է տարածման հայտարարագիր, և այս արտոնությունը, որ մենք կիրառում ենք, հենց դա է տարբերությունը։ Մի րոպե, հլա արտոնության մասին մի խոսեք։ Շարունակում եմ ընթացակարգը, այսինքն սովորական ընթացակարգը նա է, որ տարածման հայտարարագրով ապրանքը ուղարկվում է ժամանակավոր պահպանության պահեստ, օրինակ Երևանում գտնվող, այսպես կոչված մաքսային պահեստն է, այո։ Այո։ Եվ տերը, ապրանքի տերը դեռ չի կարող այդ ապրանքը վերցնել։ Դեռ չի կարող վերցնել, որովհետև պետք է ներկայացնի արդեն բրոքերը, պետք է փաստաթղթերը, ընդ որում թղթային եղանակով, և սա ևս մեկ խոչընդոտ է, վերցնի ժամանակավոր պահպանության պահեստից, և դրանց հիման վրա ներկայացնի ապրանքային հայտարարագիր։ Մաքսատուն արդեն։ Այո։ Ապրանքային հայտարարագիրը ներկայացնելուց ևս էլեկտրոնային ռիսկերի կառավարման համակարգը ընտրում է ուղի՝ կարմիր, կանաչ կամ դեղին։ Եթե ընտրում է կանաչ ուղին, ապա որևէ այլ գործողություն չկա, ժամանակավոր պահպանության պահեստից տնտեսվարողը կարող է վերցնել ապրանքը։ Եթե դեղին և կարմիր, ապա ցուցումների շարունակվում է մաքսային ընթացակարգերը կիրառվել։ Ներեք, այդ պահի դրությամբ վճարում անում են իրենք, թե չէ։ Ապրանքային հայտարարագիրը ներկայացնելուց հետո կատարում են վճարումը և ապրանքը բաց է թողնվում։ Վճարումից հետո է բաց թողնվում ապրանքը։ Շատ հիմա բոլոր դեպքերում վճարում են, նոր ապրանքը բաց է թողնվում։ Հիմա ներկայացնեմ նաև այս մասով ինչ պարզեցումներ են կանում, եթե պետք է ներեք ու վերջ դրանով ավարտվեց, հա։ Հիմա դուք խոսեք նախնական հայտարարագրման համակարգի մասին, կխնդրեի արդեն նախնական հայտարարագրման համակարգի տարբերությունը ներկայացնեիք, այդ ձեր որ կետերում է, որ մենք ունենք տարբերություն։ Բեռնատարը եկավ, հասավ սահմանային անցման կետ, սահմանային անցման կետ հասնելուց 6 ժամ առաջ ներկայացնում է մաքսային նախնական հայտարարագիր, ռիսկերի համակարգը նախապես աշխատում է, այսինքն ինքը ապրանքային հայտարարագրին փոխարինող հայտարարագիրն է, և սահմանային անցման կետ երբ որ հասնում է,
արդեն նորից կարմիր կանաչ եւ դեղին ուղի ընտրված է լինում, եթե կանաչ է, սահմանային անցման կետից միանգամից բաց ենք թողում, այսինքն էլ չի գնում ժամանակավոր պահպանության պահեստ, էլ իր բրոքերը չի գնում փաստաթղթերը վերցնում եւ ներկայացնում ապրանքային հայտարագիր, իսկ եթե կարմիր կամ դեղին է, եթե այդ ստուգումը հնարավոր է անցկացնել մաքսակետում, մաքսակետում ստուգումը իրականացնում է միանգամից կրկին բաց է թողնվում, եթե հնարավոր չէ, այնուամենայնիվ ուղղորդվում է ժամանակավոր պահպանության պահեստ ավելի մանրամասն ստուգում անելու։ Շատ լավ, եթե ժամանակավոր պահպանման պահեշ չի գնում, այս համակարգում վճարումը որ կետում է կատարում։ Ինքը արդեն կարող է նախապես հաշիվը լիցքավորել, որպեսզի սահմանային անցման կետում սպասելու արդյունքը։ Ինչ մաքսակետում վճարի ու գնա, որ էլ չգնա մաքսային պահեշ։ Այո։ Շատ լավ։ Հիմա լիազորված օպերատորի դեպքում այդ նույնի համար ինչ է փոխվում։ Լիազորված տնտեսական օպերատորը հերթ չի կանգնում սահմանային անցման կետում, եւ մենք իր ապրանքը թողնում ենք, որ ինքը թեև հայտարարագիր չի տալի միջև ժամանելը Հայաստանի Հանրապետություն, բայց մենք թողնում ենք, որ ինքը տանի ոչ թե ժամանակավոր պահպանության պահեստ, այլ իր սեփական պահեստը։ Այսինքն ինքնա տնօրինում իր ապրանքը եւ մեր մաքսային տեսուչը գնում է տեղում, պլոմբը հանում է եւ ինքը հետո կարող է ներկայացնել ապրանքային հայտարարագիրը։ Այսինքն մաքսային տեսուչը պլոմբը հանում է, այդ ապրանքը կարող է բեռնաթափվել, բայց մենք չենք չափում, այդ ապրանքը չենք կշռում եւ այլ ոչ մի բան չենք անում։ Եթե լրացուցիչ միջոց լրացուցիչ ռիսկ չենք տեսել, չենք անում եւ արդեն ինքը ապրանքային հայտարարագիրը ներկայացնում է եւ վճարումները կատարում է, բայց հաջորդ փուլում եվս մեկ պարզեցում, եթե որոշենք անենք, արդեն կթողենք, որ սահմանային անցման կետից ԼՏՕ-ն միանգամից բաց թողում անի, հետագայում ԼՏՕ-ն ի՞նչ է կներեք։ Լիազորված տնտեսական օպերատորը։ ԼՏՕ-ն, ԼՏՕ-ն լսեցի։ Արդեն սահմանային անցման կետից իրան կթողենք, ինքը հետո հայտարարագիրը կներկայացնի, բայց դրա համար ինքը արդեն ավելի մեծ վստահության պաշար պետք է ունենա, որը կստուգենք նաև այս ինստիտուտից ինչպես են օգտվում։ Եվ մենք այս կարգավիճակը կարող ենք շնորհել ժամանակի, այսպես ասած, հետագծի, ոչ թե ուսումնասիրության, այլ թվային պլատֆորմի հետագծի ուսումնասիրության արդյունքում մեզ տված ազդակի հիման վրա, որ այս տնտեսվարողի մոտ ենթադրենք 10 տարի մենք ոչ մի էական խախտում չենք հայտնաբերել, ոնց հայտարարել է դել վերելա եւ այլն եւ այլն, այդ թվում հետ բաց թողումային փուլում։ Այո։ Ոչ միայն մաքսային, այլև հետ բաց թողումային, ասենք ոչ միայն ներմուծելիս խախտումներ էական չենք տեսել, այլև Հայաստանի ներսում շուկայում դա բաշխելիս կամ վաճառելիս եւ այլն եւ այդպես շարունակ։ Նախնական հայտարարագրման դեպքում ավելի պարզ են պահանջները, ուղղակի հարկ վճարողը պետք է լինի ԱՀ վճարող, ընդհանուր հարկման դաշտում գործի եւ իր հայտարարագրերի վերջին 1 տարվա առնվազն 50%-ը կայացնի առաջին մեթոդով, այսինքն գործարքի գնի մեթոդով, այստեղ բավական պարզեցրել ենք, իսկ ԼՏՕ-ի դեպքում ձեր նկարագրած բազմաթիվ պատմությունների հիման վրա այդ կարգավիճակը տրվում։ Շատ լավ։ Հարցեր, դիտարկումներ եւ եթե ցույց կտակ, եւս երկու պարզեցման մասին խոսեմ, դա ծանոցումների համակարգն է եւ ժամանակավոր պահպանության պահեստի էլեկտրոնային ծրագիրը, այդ իմ նկարագրության մեջ, որ բրոքերը պետք է գնար ժամանակավոր պահպանության պահեստից թղթեր վերցնել, որպեսզի ներկայացներ ապրանքային հայտարարագիր, արդեն կլինի բազայում եւ այստեղ է շփումը կբացառենք, ինքը բազայում փաստաթղթերը կտեսնի, որը կսկանավորվի սահմանային անցման կետում եւ կներկայացնի ապրանքային հայտարարագիր, եւ ծանոցումների համակարգով արդեն եթե նույնիսկ ընտրվի դեղին կամ կարմիր ուղի, ինչը ենթադրում է մաքսային մարմին տնտեսվարող շփում, այս ծրագիրը մշակում ենք վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի հետ համատեղ, արդեն ծանոցումների համակարգով մաքսայինը կշփվի առանց կոնտակտ ունենալու, այսինքն կասի ռիսկի ցուցումը հայտարարի այսինչ տողի հետ է կապված եւ բրոքերը կարող է էլեկտրոնային պատասխանել կամ ճշտում ներկայացնել կամ չհամաձայնվել։ Այսինքն այդ բրոքերի թղթային գործողությունները հանում ենք։ Այո, որ ամբողջությամբ, որ ժամ, այո, ժամանակավոր։ Միջայլոց ասեմ, այդ թղթային գործողությունները կոռուպցիան ուղեկցող հիմնական գործոնն է, որ այդ թղթերի արանքում սենց ինչ որ ուրիշ բաներ էլ ադրվում եւ այդպես շրջանառվում։ Էլեկտրոնային փոստի հետ դժվար դրվի, չնայած ամեն դեպքում պետքա նաեւ համենայն դեպս հետագծելիությունը ավելի
Համեն դեպս դրա մասին էլ պետք է մտածենք, թե ինչպես այդ ամեն ինչ կանխարգելենք, համեն դեպս կարծում եմ, որ տնտեսական ակտիվության խթանման եւ տնտեսական գործունեության խթանման առումով շատ կարեւոր որոշումներ են, այստեղ շատ կարեւոր է, որ մեր հարգարժան տնտեսվարողները մեր ուղերձը ճիշտ ընկալեն եւ ճիշտ հասկանան եւ ձևավորված վստահությունը իրականում ամենաթանկարժեք բանն է. Ինքը այդ վստահությունը կարելի է $500 համար կամ համարժեք դրամի համար խաթարել եւ հետո էլի տասնյակ տարիներով եւ մեծ գումարներ ներդրումներով եւ այլ այդպես էլ չվերականգնել։